դուք դիմադրել եք ձեզ մեզ։ Այո, ունեմ։ Իսկ ոնց հարմարվեցիք, հեշտ հարմարվեցիք, որ պետք է պարտադիր կրեք։ Դե եթե բոլորը ասում են, որ պետք է օրենքը պետք է որ անենք, ուրեմն պետք է անենք։ Այսօրվանից դիմակ կրելը պարտադիր է, դուք ունեք ձեզ մոտ դիմակ։ Հա, նոր եկալա, հեսա ջեբս է, տանեմ տուն։ Բանկան։ Հարմարվել եք արդեն դիմակ կրելուն, որը արդեն պարտադիր է։ Ես դու չէի գալի, դեղի համար եմ հելը, դեր համար հելը նոր եմ եկալ ես։ Բարև ձեզ, դուք դիմակ ունեք։ Հա, Հետաքրքիր է, հեշտությամբ հարմարվեցիք այդ մտքին, որ պետք է պարտադիր փակ վայրերում կրեք դիմակ։ Ինչ անեմ, ասել եմ պետք է անեմ։ Բանո, մշակած մոտս կա էսա։ Այս ընթացքում եղել են ուղևորներ, որոնք առանց դիմակի են եղել։ Չեմ նկատել ես, ես չեմ նկատել։ Իսկ հետաքրքիր է կանգնած ուղևորներ լինում են, որոնց չգիտեմ խնդրել։ Չի կարելի, չի եղել, որտեղ ես լրիվ նստարան դեռ չեմ տեսել։ Այսինքն քիչ են, հայ։ Այո, քիչ են, այո, ուղևորները քիչ են։ Քանի տարի ինչ վարորդ եք աշխատում որպես։ Մասնակիցությամբ իրավաբան եմ, մի 20 տարի վարորդ եմ աշխատում։ Նման նախադեպ եղել է։ Իմ ժամանակ չի եղել, իմ ասենք դեպքում չի եղել։ Միայն այս կորոնավիրուսի ժամանակ։ Չեք ասում, որ երկար կտևի այս իրավիճակը։ Նորություններից հասկանում եմ, որ կորոնավիրուսը այդքան շուտ չի վերացվի։ Արջևի եւ հետեւի դրան մոտ, որպիսի մտնելուց կամ դուրս գալուց կարողանան ժողովուրդ օգտվել։ Ձեզ կարելի հասել հեշտությամբ հարմարվեցիք դիմակ կրելու։ Այո։ Անկեղծ ասած, ոչ, բայց ստիպված կրում ենք, որպիսի պաշտպանենք մեզ։ Ընդհանրապես որ չկրեմ, ավելի լավ կլինի։ Ստիպված եք, ակրում։ Սատա շոգային ամբավարացունում եմ ես չուչ կտրեմա։ Ինչ եք կարծում, երկար կտևի դեռ այս վիճակը։ Ես հազարամյակը, որ լրացնենք, լավ կլինի, 800 տարի ա մնացել ես հազարամյակին, որ խելքի գանք, երևի շուտ կանցնենք։ Ինչպես հասկացա, տաքսու վարորդ եք, հա, այս օրերի ինչպես են ընթանում ձեր աշխատանքը, ունեք ուղևորներ։ Ոչ։ Զգողում եք։ Դե ես ընդհանրապես կյանքում երբեք ոչ բողոքել եմ, ոչ դժգոհել եմ, բայց որ գալիս կանգնում ես առավոտից մարդ չմոտենում, դա ինչ ա նշանում, քաղաքը դատարկ է, մարդիկ վախենում են այդ հիվանդության պատճառով, դուրս չեն գալի, այնպես որ միայն տաքսու վարորդի խնդիրը չի, բոլոր են, հաստոցի մոտ աշխատող մարդն էլ չի գնում, ասում են, պիտի մնաս տանը, բայց որքան կարելի է տանը մնալ։ Այս օրերին օրվա մեջ քանի անգամ եք երթևեկում։ Աղջիկս, ես առատվա ժամը 8:30-ից ստեղ կանգնած։ Ո՞նց։ Չէ, սա առաջի օրը չի, գալիս եմ մինչև ժամը 4-ը, 5-ը, մինչև 6-ը կանգնում եմ, մարդ չի մոտենում, բայց ես որպես հաճախորդները տեսնում, որ ես գալիս եմ ուղակի։ Քանի տարի է ինչ վարորդ եք աշխատում։ Քանի տարի է վարորդ եմ աշխատում, շատ աղջիկ։ Իսկ 85 տարի կան։ Դե ուրիշ ժամանակները շփում կար, մարդիկ գործի էին գնում, գործից գալիս էին, տեղ էին գնում, օգտվում էին, իսկ հիմա որ դրանք չկա, չեն գնում, մարդիկ անգամ խուսափում են գնան, կարող պատահի ես գնամ, հանգած այդ գնացած տեղս, կամ ես վարակվեմ, կամ նրանք վարակվեմ, պատճառ դառնամ ես կամ իրենք, դրա համար չի գնում։ Նաև այսօրվանից արդեն պարտադիր է, հա, դիմակ կրելը փակ տարածություններում, դուք ձեզ մոտ ունեք դիմակ։ Արկոգեք չպած էր մեկինայում, բայց մյուս երկու այներում այստեղ ամրացված ալինում։